Մեծարգո ներկաներ, հայ ժողովուրդը եւ հայոց պետականությունը վերստին կանգնած են չարաղետ փորձանքների եւ լրջագույն փորձությունների շեմին։ Ըստ խիստ հավաստի տեղեկությունների Նիկոլ Փաշինյանը մտադիր է առաջիկայում ստորագրել երկու փաստաթուղթ, որոնցով ամրագրելու է մեր ժամանակավոր պարտությունը, դե յուրե Ադրբեջանին է հանձնելու Արցախը, ստեղծելու է Ադրբեջանը Թուրքիայի հետ կապվելու անվերահսկելի հնարավորություն, ինչպես նաև լրջագույն հարված է հասցնելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու իրավական հիմքերին։ Այս ամենն իհարկե արվում է այսպես կոչված խաղաղության դարաշրջանի խաբեպատիր քաղաքական քարոզի ներքո եւ ժողովրդի կյանքը բարելավելու կեղծ խոստումներով։ Անշուշտ գրեթե համատարած ստի մեջ ճշմարտությունն ասել է ծայրահեղականությունը։ Այսուհանդերձ ազգային ժողովրդավարական բևեռը բացահայտել եւ այսուհետ եւս բացահայտելու է ճշմարտությունը։ Սպասվելիք փաստաթղթերի ստորագրումը կարելի է քնության առնել բազմաթիվ տեսանկյուններից, սակայն տվյալ դեպքում ես կսահմանապակվեմ զուտ իրավական գնահատականներով։ Առաջին, վերոնշյալ չարաղետ փաստաթղթերը ստորագրելու համար եւ ստորագրելուց առաջ անհրաժեշտ է հստակեցնել եւ ամրագրել այն իրավական հիմքերը, որոնց հիման վրա պիտի տեղի ունենա դա։ Նման գործողության համար առ այսօր չկա հստակեցված որևէ իրավական հիմք։ ՍՍՀ-ն վարչատարածքային սահմանները ոչ մի դեպքում չեն կարող հիմք հանդիսանալ միջպետական օրինական սահմանների համար։ Առավել ևս, երբ Ադրբեջանը առնվազն երկու անգամ իր պետականության արշալույսին 1991 թվականի օգոստոս եւ հոկտեմբեր ամիսներին հրաժարվել է ՍՍՀ-ն իրավաքաղաքական ժառանգությունից։ Նման հիմք չի կարող լինել նաեւ Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին 1995 թվականի նոյեմբերի 7-ի օրենքը։ Միջպետական հարաբերությունները կարգավորում են ոչ թե մեր պետական օրենսդրությամբ, այլ միջազգային իրավունքով։ Միջազգային իրավունքի դաշտում Հայաստանի Հանրապետության սահմանների վերաբերյալ կա երկու օրինական եւ իրավական անդրադարձ։ Հայ-թուրքական սահմանի առումով դա Ուդրովիլսի 1920 թվականի նոյեմբերի 22-ի իրավարար վճիռն է, որին նախորդում է Սևրի պայմանագիրը։ Իսկ հայ-ադրբեջանական սահմանի առումով ազգերի լիգայի խորհրդի Հայաստանի Հանրապետության սահմանները որոշող հանձնախմբի 1920 թվականի փետրվարի 24-ի զեկույցը։ Այն, ինչ տեղի է ունեցել դրանից հետո, այսինքն Հայաստանի Հանրապետության ռուս-թուրքական 1920 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր բռնազավթումից օկուպացիա եւ 1992 թվականի դեկտեմբերի բռնակցումից անեքսիա, դրանից հետո անօրինական է, ուստի դրանց հետևանքները անվավեր են եւ առոչինչ են։ Երկրորդ, որևէ անձ անկախ իր զբաղեցրած պաշտոնից իրավունք ունի միանձնյա եւ ինքնագլուխ որոշելու Հայաստանի Հանրապետության տարածքին առնչվող որևէ հարց։ Նման հարցերը կարող են քնության առարկա դառնալ միմիայն համապետական հանրակրվեի ժամանակ։ Այդ անսական դրույթը ամրագրված է հանրակրվեի մասին Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 4-րդ հոդվածի 3-րդ կետում։ Ընդհացակարգի խախտումով որևէ փաստաթղթի ստորագրում ի սկզբանե անօրինական է եւ անվավեր։ Երրորդ, հիմք ընդունելով նախորդ կետում ասվածը, կարող ենք եզրակացնել, որ առանց համապատասխան լիազորությունների եւ ընդհացակարգի որևէ փաստաթղթի ստորագրումը Նիկոլ Փաշինյանի կողմից անօրինական եւ անվավեր է նաեւ ըստ միջազգային իրավունքի։
ըստ պայմանագրային իրավունքի մասին Վիեննայի 1969 թվականի միջազգային կոնվենցիայի 46-րդ հոդվածի, եթե որևէ փաստաթուղթ ստորագրողը ստորագրելիս ակնհայտորեն գերազանցել է իր լիազորությունները, ապա դա հիմք է նշյալ փաստաթղթի անվերանության համար։ Մեծ արգո ներկաներ, օրերս Թուրքիայի նախագահ Էրդողանը կրկին խոսել է սահմանների փոխադարձ ճանաչման մասին, որպես տարածաշրջանում կայունության և խաղաղության հիմք։ Հայ-ադրբեջանական սահմանի առումով նույնակեր բազմիցս արտահայտվել է նաև Ադրբեջանի նախագահ Ալիևը։ Եթե Թուրքիան և Ադրբեջանը իրականում ցանկանում են, որ տարածաշրջանում հաստատվի խաղաղություն և կայունություն, ապա ստեղծված իրավիճակում պետք է դիմեն դրա համար անհրաժեշտ ու հնարավոր միակ տարբերակին, որը սահմանված է միջազգային իրավունքով։ Թուրքիան և Ադրբեջանը պետք է Հայաստանի հետ միասնաբար ՄԱԿ-ի արդարադատության դատարանի կանոնադրության 36-րդ հոդվածի 2-րդ կետի Ա և Բ ենթակետերի հիման վրա սահմանների հստակեցման հայցով դիմեն արդարադատության միջազգային դատարան, և այդ հայցով վճրեն Հայաստան-Թուրքիա և Հայաստան-Ադրբեջան օրինական այն է միջազգային իրավական փաստաթղթերի վրա խարսված սահմանները։ Սա է հարցի միակ քաղաքակիրթ, քաղաք և օրինավոր լուծման ճանապարհը։ Մինչդեռ, ինչպես տեսնում ենք, Թուրքիան և Ադրբեջանը ընդամենը քողարկում են քաղաղության և կայունության մասին խոսքերով, իսկ իրականության մեջ վարում են Հայաստանի կլանման և ոչնչացման իրենց ավանդական քաղաքականությունը, ձգտելով խլել ամբողջ Արցախը, Սյունիքը և տարածքային հավաքտություններ ներկայացնել Երևանի նկատմամբ։ Ուստի, միջազգային իրավունք տանտեսող այս զավթիչների հետ նրանց պայմաններով համաձայնություններ կնքելը պետական դավաճանություն է, որը պատժվելու է խստագույնս, երբ Հայաստանում կհաստատվի ազգային օրինական իշխանություն։ Հայ ժողովուրդ, հավատակ հողին, դուրս արի փողոց ու հրապարակ, ցույց տուր քո կամքը, կանխիր ուրացությունն ու դավաճանությունը, մի հանդուրժիր քո շահերի աճուրդը և ապագայի տոնավաճառը։ Ներկա փուլում անտարբերությունն ու անգործությունը հավասար է դասալքության, ոչ ոք իրավունք չունի անմաս մնալու սեփական հայրենիքի ճակատագրի լուծումից։ Հայրենիքը բոլորինս է, հետևաբար բոլորս ենք պատասխանատու նրա համար և պարտավոր են գործել։ Ուրեմն, ի պայքար, ի գործ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։